Մանասյան, Հայաստան, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ժողովրդավար երկիր է, ժողովրդավարությունը, արդյոք ժողովրդավար է այն երկիրը, որտեղ 20-ից ավել քաղաքացիական կան։ Ես բնականաբար ժողովրդավարության սահմանումները այս պահին չեմ տա, որովհետև ժողովրդավարությունը ինքը բավականին բարդ պրոցես է, այսպես ասած, ոչ թե ինքը արդեն ձևավորված վիճակ է, ժողովրդավարությունը ինքը գործընթաց է, եւ բնականաբար ժողովրդավարությունը բնութագրելիս բազմաթիվ հանգամանքներ են հաշվի առնվում, բնական է, որ թե Հայաստանը, թե աշխարի բոլոր երկրները առանց որևէ բացառության դեռ լուրջ անելիք ունեն ժողովրդավարության բոլոր կոմպոնենտները իրացնելու համատեքստում։ Բայց այս առումով բնականաբար մենք բոլորս համատեղ պետք է աշխատանք իրականացնենք։ Եթե ունեք ժողովրդավարությանը վերաբերելի որևէ կոնկրետ հարց, կխնդրեմ մի Մանասյանը իշխանություններին քննադատում են Արցախցի Տաթև Վիրապյանին, որը զոհվածի դույլ է, երեխաներին անչափած նրան բիրտ մեթոդներով սահմանափակել է ազատությունը, նկատի ունեմ կալանքն են ընտրել, այլ ոչ թե օրինակ տնային կալանքը եւ այլ միջոց այդ դա ներկայացվում է որպես ձերբերում Հայաստանի համար, որ կալանքը դա առաջնայինը չէ, դուք այստեղ խնդիր տեսնում եք, որ կալանքն է միանգամից ընդգրկել խափանման միջոց։ Ես ընդհանրապես Հայաստանում խնդիր տեսնում եմ կալանքը որպես խափանման միջոց չափազանց հաճախակի դեպքերում կիրառելու հետ կապված, որովհետև այո, ես պիտի համաձայնեմ այն գաղափարին, որ կալանքը կալանավորումը պետք է լինի այն խափանման միջոցը, որը պետք է կիրառվի բացառիկ դեպքերում, եւ խոսքը այս դեպքին չի վերաբերում, խոսքը վերաբերում է ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու դեպքերին եւս։ Կոնկրետ այս դեպքի հետ կապված պետք է այս պահին հատուկ ուղղակի արձանագրում անեմ, որ հաշվի առնելով օրենքով նախատեսված այն արգելքը, որը գործում է մարդու իրավունքների պաշտպանի համար, մասնավորապես չմիջամտել դատարանների գործունեությանը, բնականաբար այս խափանման միջոցը դատարանի կողմից է կիրառվում, եւ շատ ազատ չեմ եւ չեմ կարող շատ հանգամանքների մասին այս պահին խոսել, նաև որպես մարդու իրավունքների պաշտպան եւ որպես կոնկրետ պաշտոնատար անձ, բայց նշեմ, որ Տաթևիկ Վիրապյանի հարցի հետ կապված մենք հանգամանքների պաշտպանի իրավասության շրջանակներում տարատեսակ միջամտություն իրականացրել ենք, մասնավորապես առողջական վիճակի մասով, մենք անմիջապես ահազանգը ստանալուց հետո կապ ենք հաստատել իրավասում արմինների ներկայացուցիչների հետ, մի շարք խնդիրներ փորձել ենք լուծել, այդ թվում մեր միջամտությամբ նաև նեղ մասնագիտական բժշկական խորհրդատվություններ են կազմակերպել, այնուհետև այց ենք իրականացրել Տաթևիկ Վիրապյանին, ուսումնասիրել ենք թե պահման պայմանների վիճակը, թե հաստատքները եւ այլն, եւ պարզապանումներ ստանալու պահանջով դիմել ենք իրավացու պետական մարմիններին։ Իրավունքների հետ կապված խնդիր արձանագրելու համար մեզ այս պահին մնացել է ընդամենը ստանալ պետական իրավասում արմիններից պարզապանումները, որովհետև այն խնդիրները, որոնք եղել են մասնավորապես առողջական վիճակի եւ այլնի առումով, ես արդեն ասացի, իրավասում արմինների հետ բանավոր հաղորդակցության միջոցով անմիջապես ենք կապ հաստատել, եւ խնդիրներից շատերը տեղում լուծում են ստացել, մյուսների հետ կապված մասնավորապես կոնկրետ հարցադրումներով մենք պարզապանումներ ստանալու պահանջ ենք ներկայացրել իրավասում արմիններին, դրանք ամփոփելուց հետո, եթե արդեն իրավունքի խախտման փաստ արձանագրվի, բնականաբար հրապարակային հանդես կտանք։ Իկին Մանասյան հաղորդում է, որ առնվազն 50 կալանավորված կա բաթի բանդերում, դուք հստակ տեղեկություններ ունեք, թե քանի կալանավորված անձ կա, մասնավորապես հենց 19-ի հարձակումից հետո, այդքան քաղաքացիական անձի, եւ անհետ կորածների մասով ինչ տեղեկություն կա, ի՞նչ այս պահը որևէ պաշտոնական տեղեկություն չկա կալանավորների հստակ վերաբերյալ եւ անհետ կորածների ինչ կարող։ Ես ինքս այս պահին որևէ տեսակի թիվ չեմ հրապարակի, որովհետեւ տեղեկատվության առաջնային կրող չեմ հանդիսանում եւ տեղեկատվությունը անընդհատ մշակվում է։ Իմ իրավասության շրջանակներում ես փորձում եմ ձեռք բերել տեղեկատվություն եւ առաջնահերթ փորձում եմ իրավասության շրջանակներում կոնկրետ անձանց հա իրավունքների պաշտպանությանը վերաբերելի գործիքակազմեր կիրառել։ Հետևաբար թվի վերաբերյալ ինքս չեմ խոսի, բայց հատուկ կշեշտեմ, որ
որ որպես մարդու իրավունքների պաշտպան անընդհատ հատուկ արձանագրում եմ, որ էթնիկ հայերի նկատմամբ Ադրբեջանում մարդու իրավունքների բոլոր հնարավոր սահմանափակումները եւ միջամտությունը բոլոր հիմնարար իրավունքներին ակնհայտ է, որ տեղի է ունենում միջազգային իրավական բոլոր չափանիշների խախտմամբ եւ այդ առնչությամբ իմ դիրքորոշումը անընդհատ ներկայացնում եմ նաեւ միջազգային դերակատարներին։ Դավաշտե խոսում է, ես եմ դրա մասին խոսել։ Առաջինը ես եմ դրա մասին խոսել։ Նոր դեպքեր նաև արձանագրվել են։ Թվեր կարող եք ասել, իսկ հիմա մեղավոր ինչ թվերի մասին է խոսքը և երբ է տեղի ունեցել հենց հարձակումից հետո իրան հաջորդող օրերին։ Նախ հատուկ այս պահին արձանագրեմ, որ առաջինը անձանց խոշտանգումների, մարմինների անդամախեղումների եւ այլ դեպքերի վերաբերյալ խոսել եմ անձամբ ես, որովհետեւ նաեւ արդյունքները տարբեր հարցերի վերաբերյալ ձեռք եմ բերել ես փաստահավաք աշխատանքների արդյունքում։ Հատուկ շեշտեմ, որ ես այս պահին թիվ չեմ հրապարակի, ինչու, որովհետև ի տարբերություն նախկին գործընթացների, երբ շատ մեծ էր տեղեկատվությունը, աղբյուրները, հասանելիությունը, այս պահին մենք ունենք շատ ավելի քիչ լուսաբանում կոնկրետ իրավախախտումների, բայց շատ հնարավոր է, որ դրանց թիվը շատ ավելի մեծ լինի։ Եվ դա է պատճառը, որ այս պահին մենք պետք է հնարավոր ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք բոլոր դեպքերը հայտել։ Ինչ վերաբերում է վատ վերաբերմունքի բոլոր ձևերի դեպքերին, խոշտանգումներին, հատուկ արձանագրեմ, որ նաև մարդու իրավունքների պաշտպանին անգլերեն լեզվով ներկայացրած նախնական զեկույցը, որպես հիմնական ապացույց օգտագործվել է Հագայի դատարանում Հայաստանի Հանրապետության միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ կողմից, եւ հիմնական արձանագրումները հետեւյալն են։ Կան Լեռնային Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն տեղափոխված բազմաթիվ մարմիններ, այդ թվում քաղաքացիական անձանց, որոնց վրա առկա են խոշտանգումների եւ կամ անդամախեղումների նշաններ։ Եվ սա վկայում է, որ այս անձին բնականաբար ենթարկվել են իմ կողմից հիշատակված վերաբերմունքի կոնկրետ տեսակներին, ընդ որում նրանց թվում կան երեխաներ, նրանց թվում կան կանայք։ Սա շատ կարևոր արձանագրում է, որը նորից շեշտադրեմ, մարդու իրավունքների պաշտպանը ոչ միայն պարզապես բանավոր է իրականացրել, ես դա ներկայացրել եմ նաև բոլոր միջազգային գործընկերներին բանավոր կարգով, երբ հանդիպում եմ ունեցել դեսպանների հետ եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, եւ նաեւ զեկույցը, հրապարակված զեկույցը անգլերեն լեզվով, ոչ միայն ուղարկվել է բոլոր գործընկերներին, այլ ներկայացվել է նաեւ Հագայի դատարանում որպես հիմնական ապացույց, իհարկե ունի փակ հատված, սա էլ հատուկ շեշտադրեմ, զեկույցը ունի նաև փակ կամ խորհրդապահական հատված, որը բոլոր միջազգային գործընկերներին ներկայացվելիս խնդրվում է դարձյալ պահպանել խորհրդապահական, հաշվի առնելով անձնական տվյալների, տվյալ անձանց հարազատների եւ այլնի տարբեր իրավունքներին առնչվող հարցերը։ Այո, բայց ես վստահ չեմ, որ թիվը չի ավելանա, հետեւաբար ես կխնդրեմ, որպեսզի այս պահին թվեր մենք չհրապարակենք, որովհետև մենք այս պահին փորձում ենք իրականացնել փաստահավաք աշխատանքները, ամփոփել, վերջնական տեսքի բերել, եւ նաեւ դա է պատճառը, որ մեր կողմից ներկայացված զեկույցը հատուկ շեշտադրված է, որ նաեւ հնարավոր է, որ այս պահին նախնական բնույթ կրի, որովհետեւ հետագայում հնարավոր է, որ դրանում արձանագրված տեղեկատվությունը որոշ